Ժամանակը դադար չի առնում, միայն սլանում է, փոկելով մեզ մեր ծննդավայրից, մեր հողից ու ջրից, այն կենցաղից, որը կյանքի մասնիկ էր դարձել, այն սովորություններից, առանց որի շնչելն անգամ ծանր էր թվում. Ամեն ինչն է տանում, պոկում, արմատախիլ անում, մոռացության մատնում, ու թե որքան ուժ է հարկավոր այդ փոփոխություններին չտրվելու, այլ պայքարելու և վերջինիս դեմ գնալու համար, թերևս քչերին է հաջողվում. Այսօրվա մեր հերոսուհին թերևս այդ քչերից է։ Նրա համար այս կենցաղն իր կյանքի շարժիչ ուժն է դարձել, իրեությունն ու իր պատմությունը։ Ողջույն սիրելիններս, շնորհակալ եմ իմ ալիքին կրկին միանալու համար, իսկ ովքեր որ նոր են միացել, բարի գալուստ և բարի դիտում։Բարև ձեզ։ Բարև Կոհարդյան, բարև, ես ինչ լավ բան ես արել, ես ծրտին, ես ցեխին եկել ես։ Տանավոր մի քիչ, բասուրի, չայ խմանք, արի, արի, արի քնանք, արի քնանք, ականանք, չայ խմանք, արի, գրո պապիկ տեսով այն եկել։ Կոհարդյան, ես ծուր դորերին շատ ենք սիրեմ, մասուրով չայ խմանք, ուրեմա, դեղ կլայիս պոքր էի վերի մաման դնը մեր, մասուրը երմ էր, հետո լավ տրորը մեր, մսրմածում ենք եպամ, ինչ անոշ, ինչ լավը հաց պրտմինք, ուտմինք, իսկ հիմա մասուրը օգտագործում ենք, բայց շատ չէ, որով հետև իմացլ ենք, որ շատը չի կարելի, մի սուրջի բաժակ, մի 200 գրամ, տնց, եթե որ երեք անգամ խմես, ոչ ավել։ Իսկ հիմա կլեցնենք, մասուրս կտանեմ, կլվանեմ, իսկանը հերիքա, ես հիմա լվանամ ու բերեմ, լծնեմ կլիտի մեջ, թե կես լիկը ջուրա, մեկ ու կես լիտր միջև ջուր, շատ լավա, հարմարա, գոհարճան, դու երի տաս արձես, կո աչք լավա տեսնում, նայի, որ մեկը լինի, որ չատած լինի, չկցենք, ըհմ, ես մեկ, եմ նացածը լավա, ըհմ, հիմա կբղթա մի քիչ, ըհմ, այգում աշխատել ու ժամանակ, պիպորդ ենք հավակամ, գմենք կանաչին ենք պոգամ, մի հատ լավ գրպանով, մեծ գրպանով գոգնոցա պետք լինամ, սովորական ճաշեպել գոգնոցը, որ յուղը թապվում ավրետ են, ուրիշ ենք կարեմ, իսկ ես ուրիշը, ես սրանեց պես կանվեմ, ուրեմը սարոշկից, ես ոչ բոլորը հավակնում, հիմա ես սարոշկ եմ փոքրացը դա գորգենի վրին, ես պետք ա ես սարոշկից մի հատլավ գոգնոց կարեմ, որ գոհարս այգու մեջ են, պիպորդը հավակի մեջը լծնի, ու ինչ պիտի անեմ, ես պիտի վզի մասը ինքան մեծ կտրեմ, որ գլուխը անցնի, թևատակերով մեծ եսպես կկտրեմ, ու սրան թևերը գրպաններ կդարնան, իսկ ես հետևամասի կտորը, որը ես պետք ա կտրեմ, այ չորս մատ ներքևից, որպեսի ես ամբողջ իրա, որ պիպորդը հավակմա իրա գոգնոցը, ոչ թե ուզից կախվի, վիզը ծավալով, այլ մեջքից կախվի, ես մասերից կախվի, ինչ կան, լծնի հերիքի, լծնի իրա ոչ մի տեղը չծավա։ Ամուր կապած գոգնոցները ծավասնում են վիզն ու գոտկատերը, սա կախվելու անդամենը մեջքից, հիմա ես պիտի կտրեմ ստեղից, հիմա ես մկրատը կվերցնեմ ու կսկսեմ ես բոլորը դուք կտեսնեք, ես մկրատը ինչ տվել է Մայլյան, իմ պապիկը համրետը ապի է ինք ասվի իրակինը, Համերջան դու ես լավ, ես չգիտեմ ձեզ ականի տարվա մկրատը, ես սրան միշտ սիրել եմ, սուրապահամ, շատ լավնա, իմ ամենորյան գերնա, ինձ հաց տվողնա, ես կանը, հիմա ես սկսը, դասավորում եմ, առաջինը պոգում եմ թևատակիրը, ոչ մի դժվար բան չկա, ես սա հենց ես կարերից, ես կոշտ կարերից, մի անգամից կբերեմ, ես մեկ,
ես մեկ, որպես իրար հավասար լինի, ես ես թիվամասերի տեղում, նայեք, հիմա, այ այսպես, կարը կարին կդնեմ, այսպես, ահա, ու ես կկտրեմ, ահա, հիմա էլ ես մեկ կտրեցի, ահա, ոչ մի, բարձա, հիմա նայեք, այ կոճակը կոճկաց, գլուխս մտա, ես պիտի միջև ես կոճակը կտրեմ, մի քիչ էլ ազատ լինի, թող բան չլինի, բայց մեջ չլինի, որ սենց դիպորտա հավաքենք, սենց ժամանակ ալինում ստեղին կսվումա, բայց բարձր լինի, ստեղից մի քիչ բարձր։ Ուրեմն ես աշխատում եմ ասեղների օգնությամբ, երեխաներն ասում են ես ասեղները քո քույրիկներն են, իրանք անընդհատ բռնում են, որ քեզ օգնում են, որ կտորներ չկորչեն, չփախչեն քո ձեռից, ու ես շատ հեշտ աշխատեմ, հիմա ես էսպես արեցի, ու մեջքի կողմի վրա, արդեն կարող եմ ես սա շրջել այսպես, հիմա նայեք, եսը, մենք հիմա պետքա հավասարեցնենք կտորները և վիզը մեծացնենք, առաջինը ես աչկս ընգել ստեղ, որ մեկ սանտիմետր, սանտիմետր ու կես սենց, նայեք, ասենց կտրում ենք, ուղենք, ահա, թող նման լինեն իրար, հետևամասից, պետքա, կտորը ավել չլինի, խանգարմա, աշխատանքի ժամանակ, որ թևից կախվումա, այդ արդեն չես կարմ աշխատես, ծանրությունը թևի վրա չպիտի ընգնի, իսկ հիմա էլ, ես մորացա ստեղել ասեղը կպցնեմ, մի հատ ասեղել ստեղենք կպցնեմ, որ կտորը չշարժվի, որովհետև եսա ես նայեք վիզը կպրեմ, հիմա այսպես, մեծացնեմ, հիմա ես գոգնոցի վրա դիր փեշն եմ կտրում, այսպես, ուղարջան, սոնց նկարմս ես անկյունովը, մենք ստեղ ախր զինապահ ես տունենք, գիտես, ուստամ որ զինապահ ես տունենք, մեզ չբրնեն, մեզ չբրնեն սրանց համա, մինայի ինձ զինապահ ես տունենք, մեր երեխեք զինապահ ես տունենք, ես նկարել է, նա սարքել է, մի տեսեք ես ինչ լավա, ես ինչ լավա, ես քանի զենք ունենք, գիտեք սա ինչ հրաշքա արեխ ես գուկսը գորը, գիտեք միշայի հետը սնց փորձել են, ես ոնց են կրակ տալիս, ես ոնց են թաղնում, ինձ որեր են նկարի այն դեղ, ինչ կան են վազվզել են անտաղների, պեշերը ես զենքերովը, այն դեղ երեխեքը հեռու գնացել են, հիմա ես իմ պահեստը էլի լծնեմ զենքով, ուրեմը պեշը չեմ ուզում շատ լայն լինի, շատ լայնը խանգարմա, հեզ դրա համար գալիս ենք, այն կունենք տալի, կոշտ կարերը վերացնում ենք, ու ես հենց հիմա հիշեցի, որ դեր դպրոցական ժամանակներից ուրեմը կարում էի, երոթերորդ ու չերորդ դասարանից իսկական կարող եմ եղել, նույնիսկ երորդ դասարանից իսկական կարել եմ, բլուզներ գալստուկով կարում էի, ինչքան կտորը մեծանում էր կարել, կարել սել տնձը ավելի լավներ լինում էդ մեջ ուրերի կարում, բայց մի անգամ կարեցի, թե ու փորձեցի վրեզ, տեսա շատ լավ ընտիր, մի հատ խալաթ էի կարամ, երկար թե որ, ասի դե լավ, ես մեկը լավ, այ մեկն է լավ կլինի, կարեցի պրծա հետո, որ հակնեմ նա եմ, տեսնեմ ես մի թևն ես ենց եմ կպցրել, ես մեկն եսպես, ես մեկն եսպես բարձր, ես կտրեցինք, վերջացրեցինք, մայնս մնում է մի հատ գրպան, որ հեռախոսում է չի ցեպով չընգնի, ես կողքի դնենք, ու ես թևը պրտի կանենք առակ։ Հասարակ մի հատ գրպան կանենք, բայց ծեպով որպես ինչքան թեքվես, որ դանակը կորչի, ոչ էլ հեռախոսը տնգնի, ես ընգնող եմ, մեկ ես այդ հակմը մու գլորվում եմ, դրա համար գտել եմ, որ
տան գոգնոցների վրա պիտի չեպ լինի, չեպով պակաց, ուզում ես պողմանած է, հետև ինչ ուզում ես առա չի կորջ, ես գույնը խարմարակ երերի, Եթե կարաշճար ես, դիր արվերցրու, ես դարավ իմ աչքի լույսը, թեքմ է, մատներս, ասեղս, նենց մի պար զերև ու մա ծերևա, լույսին ման, իմ պրկությունն ապրես է դաճան։ 33 անգամ 2 մատ գրենք շտեղ։ Նայ, ստեղ մի հատ երկ եմ հիշել, գրել եմ, որ երկ եմ, տեսա արդեն մեծացել եմ, ու ես մի հատ հիմա, որ մեծացել եմ, նեղվում եմ մի բանից, մեզ դպրոց հական ժամանակ պետքա նոտանները սովորացրել էին, են քան շատ եմ նեղվում, երկ կա, որ եթե ես գրի առնեմ, կհիշեմ, մարդ ուրախության ժամանակ ուզում եմ միշտ երկի մի բան անի։ Այս կտորները կտրում ենք շեղ, որպեսի թևատակին և վզին, պատաթելով սիրուն գեղեցկացնենք, շեղ կտորները շատ սիրունա, գեղեցկացնում ավիզը, ահա, իսքանը։ Երկան ենք ու կհերիչի երևի։ Լավ էլ կտրեմ, լավ ավելինի, հետո չուրջ չարվում, չուսի մանա, գրպան որմը ծեպի վր մտցնս, ծեպից, պետքա լինի, սկան, ձրգից տավել չլինի, չարչարվում ես հետո, այս ծալվող տղից հետ, իսկան, լայնությունը ծեպի չապ կլինի, եմ մնացածնել կլինի իմ մատիտսուն չարի, այս կան կլինի գումարած սանտիմետրուկ ես կարապաժին, ստեղից են, ահա, սնց, ահա, ուրեմա, ես թելա, կտրված թելա, հիմա, ես սնովիս լև կարի գետնին պետքա տնում, սինկարը գրում, այյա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 յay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 
Ինչ արի, հահրես, ես մեկը, թողնում աստեղ, ես էլ ածերացել, թարս եմ տնել, որ թելի դուշ չպրսնի, ես,
19-20 տարեկան եմ, լերթե 21, չեմ հիշի, մոռացել եմ, այդքան տարի իմ ծառա էր։ Հիմա ես կարում եմ, բայց կարակութերս հիմնականը ամուր լինելու համար պետք է մանր կարակութերն, այս 3-3-ը ինձ համար շատ է։ Այստեղ 1-2-2-ից մի քիչ ավել, 2-ը նորմալի մեջ, հա։ Ահա, հիմա ես սրան կղարխրացնեմ։ Սա կարում ենք վզի համար, հա, մյուս գոգնոցը, որը պիտի լինի խոհարարական ու կախված պիտի լինի վզից։ Հետո ստուգում ենք, երկու կողմներ պետք է գեղեցիկ լինի, այստեղ թելը հետ գնացել, ահա, եղա։ Ուրեմն իմ այս մեքենա, երբ որ ուզում եմ տրիկատինի գոտված, ես սենց ամանի մեջ թղթերը կտրատմը, իմ դեղատոմսի, դեղատուպի մեջ դրված թղթերն է, ասել կարված են տեղը, ես դնում եմ ներքևից, որպես կարողանամ այդ մայկեն կարեմ, կամ տրիկոտաժի տարբեր մատերիալներ կա, դրանով ես կարում եմ որպես գեղեցիկ ստացվի, բայց մայկակարելու համար ես մեքենան հարմար չէ, պիտի փող հավաքեմ ու մի հատ նոր մեքենա գնեմ, սա իմ ողջ կյանքը օգնելա բոլորին, թորնիկներից հետ կանչել եմ, եկել են այս մեքենայով, կարել են սովորել, հիմա մեծ են, բոլոր ամեն ինչ գիտեն, հետո հիմիկվա դարում երեխաները սովորում են համաթանցով, ինչպես կարեն, որ շոր ինչպես ձևավորում են, դա շատ լավ է, մի անգամ ուզեցի սովորացնել, դուս էին երեխ է կարդեն, ամեն ինչ գիտեն։ Ուրեմն մենք ստացանք այսպիսի գոգնոց, փիփորդ քաղելու գոգնոց, կամ սինդրուկ կքաղի, կամ ինչ է, ինչ կուզի են էլ կքաղի մեջ կլեցնի, մենք սենց հարեցինք, բայց ստեղ մի հատ գրպան կա, ուրեմն հեռախոսն ու դանակը պիտի մշտական ստեղից լի, ինքը որ հագնի ստեղից դանակն ու կփակի ցեպով, մարդես մեկ էլ տնը սայթակեց իրեն, չի հեռախոսն ընկնի ջարդվի, այսքանը մեծ գրպան ու մի հատ փոքրի գրպան դանակի գործիքների և այլն ամեն ինչի համար, մեջքի կողմից է, նայեք, ոչ մի ծանրություն չես զգում վզիտ վրա, ոչ մի ծանրություն գոտկատեղի վրա չես զգում, շատ հարմար է, շնորհավոր Գոհար ջան, ապրեք։
քնձորից համար աման չի բերի։ Գնանք եսովը հավիտին կտրատամ, ես քարջի գնա։ Ակլորիկիս։ Եախնի է պացավ։ Ես քանը կարասուտ ես կոհարջան։ Սերոմատ է անսերա։ Գողաճան, թե ես գալիսա, ես գողեմ թե ես, թե դու խմայն գուտանակ, որս են գողում։ Ես ինչ անոշ հոտա։ Հենց հատե մասուրը պագելը անցքը։ Հավոչ հետո լծվի։ Հայսա եկամ մասուրը։ Լերների ձվատ գիրացած հոտեր, ձմերվա համար իչնում են դաշտեր, յուրդեր է դատարկ սևին են տալիս, աղպիր ու ծաղի մողպում են լալիս, նորեն ամեցեք, յուրդեր է դատարկ սևին են տալիս, այսպես է լինում գյուղերում։ Պատահական անցորդին ես թե մի բաժակ մերանի համար եկացյուր, սիրով ընդունում, հարգում, պատվում և ճանապարում են։ Ախ, բիրու ծաղի